աչքերը սպակել ու առանց արծով հեռան աշխարհ ձայն զգուտ։ Ասում եմ, տենաս մի կան կտակը գրելա։ Նա ավելի ժաննա։ Տեր աստված քեզ մոտ, հանգրվան գտնեմ տանջված եմ, ինձ մխիտա արես։ Ես կան տարի կարելի ասել, մերություն եմ արել Միկայի, մերություն։ Ես էլ չխոսամ, սարի նման մեջքին կանգնած եմ եղել, ինչ ուզելա չեմ մերժել։ Ինչ, բայց որ ասում էիր մատով չի կպել։ Ապեր, ունենց աստացվել, որ ես ես կան ժամանակ քեզնից անընդհատ փող եմ քերել։ Նարեջան, ես քեզ հիմա մի բան պետք է ասեմ, բայց խոստացի, որ միչ է վերջ կլսես, որ ուշագնաց կլինես։ Ես ձեզ քեզ հիշատակ, ես կգցես վզիտ։ Կա! Domino, 5 7 օրը, Armenia TV-ի եթերում։